դե սիրողներին։ Ես է Միրենգա, ինչպես ուզում եք անվանեք, ինձ թվում է բոլորը հասկացան ինչի մասին է խոսքը։ Դա այդպիսի դեսերտ է, խրուն, մի քիչ խրթխրթան, ձվի սպիտակուցով են պատրաստում։ Ինտերնետում կան շատ տարբեր բաղադրատոմսեր, շատ տարբեր ձևեր պատրաստելու, բայց ես գտել եմ շատ լավ բաղադրատոմս, ու այդ բաղադրատոմսը միշտ շատ լավ է ստացվում, շատ է տարբերվում նրանցից, ինչ մենք կարող ենք խանութներից գնել։ Այդ դեսերտները ստացվում են դրսից խրթխրթան, փխրուն, երբ գծում եք, ու մեջը ավելի փափուկ, շատ համով է ստացվում։ Հա, ճիշտ ես ասել, այս բանը Кран и раковина. Это вот моё, это вот это моё. Ага, да, класс, стегна. Думаю, ты амена хешт банне пластелу, потому что ընդամենը 2-3 բաղադրիչները խառնում են, դնում են, բայց չէ. Այստեղ կան շատ նրբություններ, որոշ նյուանսներ կան, որ պետք է անպայման անել, որ արդյունքը ստացվի հիանալի։ Հանելու եմ հարիչով, դրա համար միանգամից այստեղ գտնեմ։ Շատ կարևոր է սկզբից կշռել սպիտակուցները։ Այստեղ 3 թե 4 սպիտակուց է արդեն կուտակվել, ես ինչ-որ բան եմ պատրաստում եմ։ Դեղնուցով սպիտակուցը առանձնացնում եմ այդպիսի դեսերտների համար։ Ուրեմն, անպայման կշռում ենք, որովհետև շաքարավազը պետք է ավելացնել 2 անգամ շատ։ Դա շատ կարևոր է։ Սա այն դեսերտներից չէ, որ դու կարող ես քիչ ավելացնել կամ շատ, ոչ, որպեսզի նորմալ ստացվի զանգվածը, ինչպես պետք է, պետք է լինի շաքարավազի քաշը 2 անգամ ավելի շատ, քան սպիտակուցներինը։ 133 գրամ է, այսինքն պետք է լինելու 266 գրամ շաքարավազ։ Այո, շատ է շաքարավազը, համաձայն եմ, բայց սա էլ այսպիսին է, եթե սիրում եք, ուտում եք, ուրեմն պետք է հասկանաք, որ շատ քաղցր է։ 266-ն առանձին կտցնենք։ Հիմա սկսում ենք հարել շատ ցածր արագության վրա, ես ձեզ ցույց կտամ, մինչև առաջանա փրփուր։ Այսինքն արդեն որ մի քիչ փրփրեց, ավելացնում ենք արագությունը, արդեն ավելի արագ ենք հարում, մինչև արդեն սպիտակ, փափուկ, այսպես վազդուշնա մասը, որ պետք է դառնա, էլի ցույց կտամ։ Արդեն փրփրում է, կարելի ավելացնել։ Տեսնում եք, այսպեսի փափուկ փրփրի նման է դարձել։ Հիմա արդեն կամաց-կամաց ավելացնում ենք շաքարավազը ու մինչև լրիվ լուծվելը շաքարավազի, պետք է ստուգեք, նույնիսկ մատներով կարող եք ստուգել, լուծվել է թե չէ։ Մեկ թեյ գտալ, նաև լիմոնի սոկ լցրեցի, դա ամենավերջին էտապն է, ուղղակի որպեսի ավելի սպիտակ լինի ձանգվածը։
Հիմա պետք է միացնել ջեռոցը 110 աստիճան, դնելու ենք 50-ից 90 րոպե, հիմա ես կբացատրեմ ինչու այդպիսի ինտերվալ. Դե ինձ սկսեցինք այդպիսի պարկով եմ անելու, ֆորմայով, որպեսի սիրուն ստացվի. Ավելի մեծ է, եթե լիներ, իհարկե լավ կլիներ. Սիրուն, փայլուն, սպիտակ, սա կարելի է այսպես էլ ուտել. Հա, հիմա պատմեմ ինչու, չէ, նախ պատմելը, պետք է ասեմ, որ իմ ալիքում շատ են լինելու, արդեն կան, որոշ քաղցրավենիքների հիմնականում, բայց ոչ միայն, տեսանյութեր, ես շատ եմ սիրում թխել, դրա համար բառանորդագրվեք, որպեսի, բայց չթողնեք, հետևեք իմ ալիքին, նաև զանգակներ կսխմեք, որ ձեզ տեղեկացնեն իմ նոր տեսանյութերի մասին. Օրինակ իմ ալիքում կա շատ համով, հիանալի բաղադրատոմս, շտրուդելի, խնձորով ու դարչինով, նաև կա թերթերուկ, որը պատրաստում է տատիկս, այսինքն թխվածքները, որ հաստատ շատ են լինելու, ու պլանի մեզ շատ կա, իհարկե իմ ալիքը, եթե արդեն գիտեք, ոչ միայն խոհարարական է, այն ընդհանուր, բոլոր, կանանց հուզող թեմաներով է, և գեղեցկություն, և մայրություն, ապրիլի 7 մի խոսքով, կարևորը, որ այստեղ դուրս չգա, շատ լցվեցի, ուրեմն, ուզում եմ ոչ մեծ, ոչ փոքր եք անելու չափսերը, ով ինչպես սիրում է, իհարկե ինչքան մեծ, մի քիչ էլ տեղ ենք իհարկե թողում, որովհետև մեծանալու են, ինչքան մեծ, այնքան երկար է չորանալու, հիմա ասեմ ինչու 50-ից 90, որովհետև 50 րոպեից հետո մենք կբացենք արդեն ջեռոցը, կստուգենք, որովհետև կարող է 50-ից հետո պատրաստ լինի, կարող է էլ պետք է ստուգել, ու ինչպես ենք ստուգում, պետք է, այսպես պետք է անել, առաջինը, պետք է արդեն կպչուն չլինի, ձերքերին չկպնի ու շատ հեշտ առանձնանա այս թղթից, ուղակի անջատում ենք ջեռոցը ու թողում ենք, որ ջեռոցում չորանա ու սարի, հենց տեսակ, որ արդեն սարել է, պետք չէ թողնել ջեռոցում շատ, առաջ ես դա է սխալանում, որ թողում է մինչև ամբողջ գիշեր կարող է թողնել, որովհետև որոշ տեղեր գրած էին, որ շատ պետք է չորանա, ու դրանից հետո նրանք հակառակը փափկում են ու խոնավանում, չպետք է խոնավանաբեզեն, այսինքն հենց տեսակ, որ արդեն սարել են, հանում ենք ու փակ կոնտեյներում պահում, չոր տեղ, ինչն ասած այդ երկու սպիտակոցով բեզեն, ոչ թե մի օրով, այլ մի ժամում վերջանում են ներտանը, հաստի արնելով, որ ես եմ սիրում ամուսինս է, դե երեխաները բոլոր քաղցրավենիքներն են սիրում, դրա համար իհարկե դա շատ քիչ է մեր ընտանիքի համար, սա էլ է քիչ մեր ընտանիքի համար, բայց դա շատ պետք է չէ, մի բան է պետք է նշեմ, երբ ասեցի, որ պետք է շաքարավազը ամբողջովին լուծվի, երևի ճիշտ չէ այդպես ասել, որովհետև մինչև հիմա էլ զգացում է շաքարավազը, այն ամբողջովին չի լուծվում, ուղղակի տեսքը, պետքա տեսքով հասկանաք, որ արդեն ավելի է պնդացել մասան, շաքարավազը ավելի քիչ է երևում, այսինքն հենց սկզբից դուք տեստում եք այդ շաքարավազը զանգվածի մեջ, հետո արդեն միաձուլվում է, կարծես, ամեն դեպքում հարեք երկար, մի շտապեք, ինչքի լավ հարվի, սա սերուցքի նման չէ, որ վախենակ, ասենք շատ հարեցի, ինչ-որ բան կպատահի։
Նախ հիմա տեսնել, ինչպես են բարձրացել մեր բյուզենները, ոխ, շատ, շատ սիրուն տեսք ունեն ու սպիտակ են, տեսենք հետո ինչ կլինի, 30 րոպե է մնացել. Ահա, արդեն 50 վայրկյան անցել է, տեսնում եք, չի կպչում ու շատ հեշտ պոքվում է, ուրեմն վերջ, անջատում եմ ու սպասում ենք միջև վերիպ սարի. Հիմա ես տես հույս կտամ ինչպիսին է նա մեջը, դրսից այսենց խրտխրթան պխրուն, իսկ մեջը այս մասը պապուկ է ու մի քիչ ձգվող, համը հիանալի, նույնիսկ այս ամենապար դեսերտը մարդիկ չգիտես ինչու փչացնում են ինչ-որ ավելորդություններով, ու երբ առնում ենք այստեղ խանութից, օրինակ, համը շատ է տարբերվում, էլի ուտվում է, բայց տարբերվում է շատ, ու բաղադրության մեջ անպայման կան շատ ինչ-որ ավելորդ բաներ, վնասակար։ Դե ինչ, սպասում եմ ձեր մեկնաբանություններին, շնորհակալություն, մինչ նոր հանդիպում։